Բարև ձեզ, սիրելի հայրենակիցներ։ Նոյան Տապանի եթերում ինքնիշխանության ուղի ծրագիրն է։ Այսօր զրուցելու ենք ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ, դիվանագետ, Modus Vivendi կենտրոնի ղեկավար Արա Պապյանի հետ։ Ողջունում եմ, պարոն Պապյան։ Բարև ձեզ։ Պարոն Պապյան, Հայաստանի եւ Ադրբեջանի սահմանազատման հանձնաժողովները մայիսի 15-ին ստորագրել են ԽՍՀՄ ԶՈՒ գլխավոր շտաբի 1976 թվականի քարտեզով Տավուշի մարզում սահմանագծի համաձայնեսման մասին արձանագրությունը։ Երևանի ու Բաքվի ավելի վաղ ձեռք բերված պայմանավորվածության համաձայն այս հատվածներն այլևս համարվում են սահմանազատված։ Հայաստանի վարչապետը Տավուշի ու Ղազախի սահմանագծի 4 գյուղերի հատվածում սահմանազատումը օրեր առաջ մեծ հաջողություն է որակել։ Այդ ֆոնին արդարադատության նախարարությունը հայտարարել է, որ Գիրանց գյուղի բնակիչներին տրված կադաստրի վկայականները ժամանակին սխալմունք է եղել։ Արդյոք տեղեկություններ ունեք, մեր դիրքերից դուրս են բերվել արդյոք զինվորները և ինչ գործընթացի հետ գործ ունենք այս պահին։ Նախ սկսենք ավելի ընդհանուր մեծ հարցից, ինչ բան է այդ սահմանազատում և սահմանանշում, դելիմիտացիա և դեմարկացիա։ Դա չի կարող արվել միջգերատեսչական հանձնաժողովի կողմից, առաջին։ Այս հանձնաժողովը պարզապես վարչակի պետի կողմից ստեղծած աշխատանքային խումբ է։ 2001 թվականի Հայաստանի Հանրապետության պետական սահմանի մասին օրենքը հոդված առաջինը հստակ ասում է, որ Հայաստանի Հանրապետության պետական սահմանը որոշվում է միջազգային պայմանագրերով և Հայաստանի Հանրապետության օրենքով։ Մենք այստեղ տեսնում ենք ոչ օրենք կա, ոչ էլ միջազգային որևէ պայմանագիր։ Կա ինչ-որ միջգերատեսչական աշխատանքային փաստաթուղթ, որը առ ոչինչ է միջազգային իրավունքի առմից, և այդ պատճառով էլ Ալիևը, որ խոսում է, ինքը չի օգտագործում սահմանազատում, այդ հատվածը սահմանազատում, հակառակը, իր վերջի ելույթի ժամանակ ինքը հստակ ասաց, որ հայերը առանց մի կրակոցի կատարեցին մեր կամքը և մեզ վերադարձրեցին Ղազախի շրջանի 4 գյուղերը, և Հայաստանին անվանեց Թշնամի Հայաստան։ Հետևաբար այս ամբողջ ինչ որ գրում են, ասում են, սա տեղական զուտ քարոշչական հնարքներ են։ Երբևէ Ադրբեջանի կողմից չի հայտարարվել, որ որևէ կամ մշտապես մեջբերվող Ալմաթիի հռչակագիրը կամ որևէ այլ փաստաթուղթ հիմքը, իրենք հարց ընկալում են հետևյալ, մենք ուզում ենք, հայերը տալիս են։ Ինչ վերաբերում է սեփականության վկայականներին և այլն, գիտեք ինչ անգամ սխալմունք է, եթե սխալմունք է տեղի ունեցել, ուրեմն նախ այդ փաստաթուղթը տվողները պիտի պատժվեն, քրեական պատիժ պիտի լինի, որովհետև եթե անգամ խոսում են, որ ասեն մենք այդ մարդկանց կհատուցենք, այսինքն իշխանությունն է խոսում, կներեք, ինչով եք հատուցելու, այդ իմ փողերն է, դա ձեր փողերն է, այսինքն ես հարկեր եմ վճարում, որ դուք ձեր պաշտոնյայի սխալները հատուցեք, ուրեմն դատեք այդ պաշտոնյաներին, ովքեր սխալ տվել են վկայականները սեփականության, նրանցից գանձեք սխալի հետևանքները և վճարեք հատուցում այդ մարդկանց, չգիտեմ, այգիների, տների դիմաց, եթե սա մենք զուտ տեղական ենք ընկալում, բայց նորից եմ կրկնում, սա միջպետական հարց է, սա չի կարող լուծվել այդ մակարդակի, առաջին հերթին պիտի ստորագրվել միջպետական պայմանագիր, հստակեցվեր այն իրավաքաղաքական հիմքը և հենքը, որի վրա պիտի լիներ։ Ես մեկ անգամ եւս օգտվելով առիթից ուզում եմ հիշեցնել ազգային ժողովրդավարական Բևեռի դիրքորոշումը սահմանազատման և սահմանանշման հարցում, որտեղ անդադ կեղծիք է տարածվում իշխանության կողմից, որ իբր այն մարդիկ, ովքեր որ դեմ են այս անօրինական սահմանազատմանը, իրենք չեն ուզում սահմանազատում, այդպես չէ։ Մենք ասում ենք, սա անօրինական է, հակասահմանադրական է։ Մենք կողմ ենք սահմանազատմանը և կողմ ենք սահմանանշմանը, բայց դա անելու համար և անելուց առաջ նախ պետք է հստակեցվի այն իրավաքաղաքական հենքը, որի վրա պիտի արվի, այսինքն պարզ ասած ինչ փաստաթղթերով, ինչ սկզբունքներով, եթե մինչև իսկ
օրինակ սսեն վարչական սահմանները դառնում են պետական, ուրեմն տիստորագրվի միջ պետական պայմանագիր, թեկուզև մեկ հոդվածով, որտեղ կողմերը պայմանավորվեցին, որ սսեն վարչական սահմանները պիտի դառնան պետական եւ այսինչ թվի, այսինչ քարտեզներով պիտի իրականացվի սահմանանշումը տեղում եւ այլն, դա չկա, չկա։ Դրա համար մեր տեսակետը հետեւյալն է, քանի որ կա տարաձայնություն կողմերի միջև, որը պիտի լինի հենքը, իրավաքաղաքական, ուրեմն Մինսկի խմբի եռանախագահների մասնակցությամբ, ներգրավմամբ իրենց, կողմերը պիտի դիմեն միջազգային դատարան, որպիսի դատարանը հստակեցնի ինչ փաստաթղթերի հիման վրա պիտի լինի։ Մենք գտնում ենք, որ եւ ըստ էության Ադրբեջանն էլ է դա պնդում, որ սովետական վարչական սահմանները չեն կարող լինել պետական սահմանները, որտեղ այդ սահման անվանումը վարչական, դա զուտ, ինչ ասեմ, բարային նմանություն է։ Սահման նշանակում է ինքնիշխանության տարանջատում, այսինքն սահմանի մի կողմում մեկ ինքնիշխանություն է, օրինակ ֆրանս-իսպանական սահման ինչ նշանակում։ Սահմանից արևելք ֆրանսիական սուվերենիտետն է, ինքնիշխանությունը դեպի արևմուտք իսպանական, օրինակ ՍՍՄ ժամանակ եւ սովետական Հայաստանի եւ սովետական Ադրբեջանի տարածքում նույն ինքնիշխանն էր։ Այն որ Մոսկվայում նստած եւ գրում էր, ասենք, «Ռեշենիե դիսֆիցիլնա на всей территории СССР» այդ ձևեր չկար որևէ, հետեւաբար սահման չի եղել։ Դա վարչական բաժանարար գծեր են։ Կարճ ասած, այս ամբողջը անօրինական է եւ Նիկոլ Փաշինյանի այն կեղծիքը, որ այդ սյուները կապահովեն անվտանգություն եւ ներկայացնել մեծ հաղթանակ, այդպես չէ։ Մենք ինչ ունենք։ Մենք ունենք հետեւյալը, որ ամենապաշտպանված, ամենակահավորված հատվածը հայ-ադրբեջանական սահմանի, այլևս, ինչպես արևմտահայերենից ոչևս է, դա քանդված է, գոյություն չունի։ Մենք ունենք տարածքային կորուստներ երկու եւ ունենք հոգեբանական կորուստներ, որտեղ Ալիևը ասում է, ասել եմ, արել ենք, ասեմ էլի կանեն։ Իսկ այն երեք ակնհայտ բացասական բան, թե դրա օգուտն ինչա չեմ հասկանում, որ փորձում են անգամ ներկայացնել որպես ոչ միայն հաղթանակ, հաջողություն։ Սա ոչ հաղթանակա, ոչ հաջողություն է, սա լուրջ հետընթաց է, առավել եւս հետընթացա, որ երկողմը դարձնում է սկսումա փոխարինել Մինսկի խմբի եռանախագահությունը, որը եւս շատ վատ է մեզ համար։ Պարոն Պապյան, անդրադառնանք հենց այդ ձեր նշած գործընթացներին, հայ ժողովրդի դիմադրությանը։ Մայիսի 9-ին Հանրապետության հրապարակում տեղի ունեցավ Բագրատ Սրբազանի գլխավորած Տավուշը հանուն հայրենիքի շարժման նախաձեռնած հանրահավաքը։ Հանրահավաքին մասնակցում են ամենատարբեր քաղաքական կուսակցություններ, ոչ կուսակցություններ, անհատ մարդիկ, մտահոգված քաղաքացիներ, եւ այդ հանրահավաքին վերջապես հնչեց Նիկոլ Փաշինյանի հերացման պահանջը։ Սակայն անցել է արդեն 10 օրից ավել եւ մենք էական ձեռքբերում չենք տեսնում։ Տեսնում ենք, որ Բագրատ Սրբազանը հանդիպումներ է ունենում տարբեր շրջանակների հետ, եւ քաղաքական, եւ ոչ քաղաքական։ Ինչ գործընթաց է դա, եւ ամսի 26-ին հայտարարվել է հանրահավաք։ Կարծում եք, արդյոք, որ ամսի 26-ի հանրահավաքը ինչ որ հանգրվանային լուծում կարող է տալ։ Առաջինը, ես համաձայն չեմ ձեր այն դիտարկմանը, որ էական առաջընթաց չկա, կա։ Բացատրեմ, ինչ կա։ Որովհետև եթե մենք առաջընթաց ասելով հասկանում ենք Նիկոլ Փաշինյանի հրաժարականը, դա Միքայլյանի պարս գործողություն չի, առավել եւս այդ գործողությունը պիտի զուգորդվի Հայաստանի արտաքին անվտանգության հարցերը լուծելով։ Այսինքն պահանջ դնել հրաժարականի եւ ստանալ դրանք երկու տարբեր բան են, քանի դեռ մյուս հարցերը չես լուծի։ Հիմա ինչ կա։ Ձեր նշած այդ հանդիպումները տարբեր խավերի, տարբեր մասնագիտական խմբերի հետ շատ կարևոր է։ Սա հենց ուզա տալիս հարցի, այսպես ասած, հիմնավոր մոտեցումը եւ նաեւ դրա համաժողովրդական էությունը։ Նաեւ պիտի հասկանանք, որ այդ բոլոր քաղաքական խմբերի հետ հանդիպում, որոնք հաճախ իրարամերժ տեսակետներ ունեն, եկել են մի ընդհանրության երեք կետի շուրջ, որը շատ կարևոր է։ Դա Նիկոլ Փաշինյանի հրաժարականն է, որպես պատճառ, հիմնապատճառ այս բոլոր ձախողումների,
անցումային ժամանակավոր կառավարության ստեղծումը եւ արտահերթ ընտրությունները այդ ժամանակավոր կառավարության կողմից, որի վարչապետը չպտի մասնակցի ընտրություններին հետագա եւ որևէ քաղաքական հավակնություններ չի ունենալու։ Սա մեկ ձեռքբերում, այսինքն որ նման կա աշխատանք հասարակության հետ եւ նման պայմանավորվածություն կա։ Երկրորդ ձեռքբերում հանդիպումները Միացյալ Նահանգների եւ Ֆրանսիայի բարձրաստիճան դիվանագետների Նիկոլ Փաշինյանի եւ իր, այսպես ասած, վարչախմբի հետ ցույց է տալիս առաջին։ Այդ թվում նաեւ այդ ոստիկանապետ Ղազարյանի հետ ակնհայտ է, չէ՞, որ եթե ոստիկանապետի հետ հանդիպումը պետ քարտուղարության ներկայացուցիչը, ինչ խնդիր պիտի գտնի պետքարտուղարությունը, որ զբաղվում մարդու իրավունքներով, եւ պետքարտուղարության զեկույցը միանշանակ էր, որ Հայաստանն անջա արձանագրել։ Ուրեմն ոստիկանապետ Ղազարյանին ասվել է, որ դուք չեք կարող ոտնահարել միջազգային իրավունքը, մարդու իրավունքները, որովհետեւ ըստ Հայաստանի գործող սահմանադրության միջազգային իրավունքը գերակայություն ունի ներքին օրենսդրության նկատմամբ։ Մասնավորապես ինչ օրինակ տեսեք տեղի ունեցել, կիրանցում վերցնենք։ Մեր սահմանադրությունը միանշանակ արձանագրել է, որ Հայաստանի Հանրապետության քաղաքացին Հայաստանի Հանրապետության տարածքում ունի ազատ տեղաշարժի իրավունք։ Նրա այդ իրավունքները սահմանափակվել են կիրանցում կամայականորեն եւ ապօրինի կերպով, որտեւ երկու դեպք կա կամ երկմիասնական մի վիճակ կա, որ կարող է տեղաշարժը սահմանափակվել։ Դա արտակարգ իրավիճակի հայտարարման եւ ռազմական դրություն հայտարարման դեպքում է, որը պիտի արվի խորհրդարանի կողմից, պիտի արվի հստակ նշելով ինչ սահմանափակումները եւ ժամկետը։ Գնալ վայրենաբար ծեցի ենթարկել ժողովրդին, Հայաստանի քաղաքացիներին եւ ասել, որ դու իրավունք չունես գնաս Հայաստանային տարածքը, դա սահմանադրության եւ միջազգային իրավունքի ոտնահարում է։ Դրա համար ինքը դիտողությունը ստացել է։ Մյուսը դա Դեյվիդ Կոհենի առանձնազրույցն է Նիկոլ Փաշինյանի հետ։ Դեյվիդ Կոհենը հետախուզության կենտրոնական վարչության փոխտնօրենն է, բայց այստեղ կարևորը ինքը որ հարցով է մասնակցել։ Ինքը դեռևս Օբամայի ադմինիստրացիայի ժամանակ, երբ որ ինքը գանձապետարանի փոխտնօրենն էր, ինքը զբաղվում է այս անօրինական փոխանցումներով, դրամական փող լվալով, Ռուսաստանին օգնելով շրջանցելու պատժամիջոցները։ Եվ վստահ եղեք, ես չունեմ առաջին աղբյուրից տեղեկություններ, բայց վստահ եղեք, որ առանցքային խոսակցություն դրա շուրջ է եղել։ Պուտինը ինքը Մոսկվայում, երբ որ Նիկոլ Փաշինյանը այնտեղ էր, հայտարարեց, որ 14 անգամ Ռուսաստանի եւ Հայաստանի առևտուրը մեծացել է։ Բոլորը հասկանում են, այդ ոնց է մեծացել։ Դա ռեէքսպորտն է Հայաստանից դեպի Ռուսաստան այն ապրանքների, այն արգելված ապրանքների, որը Հայաստան ներմուծում է։ Այնպես որ երկրորդ նկատողությունն է ստացել Նիկոլ Փաշինյանը եւ բավականին լուրջ, որտեղ ըստեյության ինքը կատարում է մի հանցագործություն, որը դատապարտվել է եւ վճիռ գոյություն ունի միջազգային քրեական դատարանի կողմից։ Այնպես որ Նիկոլ Փաշինյանը ոնց որ ասած երկու զգուշացումն ունի, երրորդից հետո կարող է ինքը քրեական դատարանի պատժի տակ հայտնվի։ Այնպես որ այս գործընթացը գնում է։ Իսկ ինչ վերաբերում է ամսի 26-ին, այո, եւ ես կոչ կանեի, որ ժողովուրդը ներկա գտնվել, որովհետեւ եթե ժողովուրդը ուզում է փոփոխություն, ինքը պիտի մասնակցի։ Եվ եթե ուզում է, որ այդ փոփոխությունը իր ուզած ճանապարհով գնա եւ ոչ թե տարբեր մեղադրանքներ, որ չգիտեմ, ոչ ցանկալի ուղությամբ կգնա, բա գնացեք, մասնակցեք, որ ոչ ցանկալի ուղությամբ չգնա, ձեր ուզած ուղությամբ գնա։ Թե ձեզ թվում է, որ դուք պիտի նստեք տունը, ոչինչ չանեք, եւ ուրիշներն էլ ձեր նման ոչինչ չանեն, ձեր ուզած ուղությամբ կգնա, չի գնալու։ Ազգային ժողովրդական բևեռը որպես ծրագրային հիմնադրույթ ունեցել է եւ դա բազմիցս հրապարակվել է համաժողովրդական լայն խաղաղ ընդվզման ճանապարով Նիկոլ Փաշինյանին պաշտոնանք անելու որպես առաջին հիմնադրույթ գիծը, եւ դա մենք արել ենք տարիներ շարունակ,
երկրորդը ժամանակավոր կառավարիչ, երրորդը արտահերթ ընտրություններ։ Այդ երեք կետերն էլ այս շարժման կողմից ընդունվել են նաև քննարկումների ժամանակ։ Հետևաբար, եթե մեր ծրագրային հիմնադրումները ի կատարենացում, բնականաբար մենք այս հարցով պիտի համագործակցենք։ Պարոն Պապյան, նշեցիք, որ ընդունվել է անցումային կառավարություն ունենալու անհրաժեշտությունը, եթե ընդունվել է, սակայն կան որոշ խոսակցություններ, որ ավելի լավ է արտահերթ ընտրություններ, կուզեի, որ դուք նշեիք, ինչու է հենց Հայաստանին անհրաժեշտ անցումային շրջան, և ինչ մեխանիզմով պետք է անցումային կառավարությունը կանգնեցնի սահմանազատման գործընթացը։ Չէ, ի վերջո նպատակը այո արտահերթ ընտրություններն է, և ոնց էլ ուզումա լինի, ինչ որ անցումային շրջան լինում է, չի կարող այսօր իշխանությունը այսպես ասած հրաժարական տա և անցումային շրջան չլինի, դա առնվազն մի 40 օր պիտի լինի, բայց քանի որ խնդիրը դրված շտկել այն վիճակը, որը ստեղծված, այսինքն բավականին անհաջող օրենքներ կա, կենտրոնական ընտրական հանձնաժողովը լիովին գտնվում է Նիկոլ Փաշինյանի վարչախմբի ձեռքում, ինքը իր լրագրողին, իր կուսակցության անդամին և իր պատգամավորին նշանակել է կենտրոնական ընտրական հանձնաժողովի նախագահ, մի լկտիություն, որը նախորդները անգամ չէին անում։ Այո, իրանք էլ են վերահսկում, բայց իրենց կուսակցականին չէին նշանակում, կոնե անուղակի այսպես պահում էին արտաքին շղարշը։ Նիկոլ Փաշինյանը անգամ դա չի պահում, ինքը ագնորացեմ այն լրագրողին, ինչ էր անունը, Զվարթնոցում, չէ, որ կենտրոնական ընտրական հանձնաժողովի բանը, հեսա կիշեմ, Հովակիմյան, թե ինչ բանը, կարծես մի հատ անհաջող լրագրող կար, իրա մոտ էր աշխատում, հետո պատգամավոր սարքեց, հետո ստարել այդ բանը, կիշենք անունը, այնքան աննշան անել չենք հիշում, բայց պարզա չէ, որ այդ մարդը իր ամբողջ կարիերայով, իր ամեն ինչով, ինչպես ԿՊ-ի մեծ մասը, ոչինչից մի բան են դարը, ինչ մեկ բոլշևիկները մի ինտերնացիոնալ երգում են, ասում են, ով ոչինչ է կդառնա ամեն ինչ։ Հիմա այդ վիճակն է, դրա համար ատոմներով պահում են, բայց այստեղ խնդիրը հետևյալն է, որ ժողովրդի ճնշող մեծամասնությունը, անկախ մասնակիցների թվով, որտեվ տերոր է իշխում ժողովրդի դեմ, գործից են հանում, ծեցում են, բերման են ենթարկում, քրեական գործեր են հարուցում, դրա համար շատերը չեն այսպես բացահայտ հանդես գալիս, բայց ակնհայտ է և հարցումները ցույց են տալի, անգամ նման բռնատիրական համակարգում հարցումների 70%-ը ցույց է տալիս, որ հարցվածների, որ իրենք Նիկոլ Փաշինյանի վարչախմբի դեմ են, բայց բնական է, որ ակտիվ գործունեությունը և կեղծ խարոշչությունը իրադերն ունենում է։ Հիմա չի կարող պատահի անցումային շրջան չլինի։ Խնդիրը հետևյալն է, դա կլինի խիստ կարճաժամկետ, օրինակ 1.5-2 ամիս, թե ասենք մինչև մի տարի։ Կախում կունի այդ խնդիրները լուծելուց, որտեվ եթե Նիկոլ Փաշինյանը պիտի շարունակի մնա ասպես վարչապետ, ԿՊՆ-ը պիտի մնա կառավարող կուսակցություն, պարզապես հայտարարեն, օրինակ 6 ամիս հետո արտահերթ ընտրություններ, իրանք էլ ամբողջ կեղծելու են, այս վարչական ապարատը, որ իրանց ձեռքին է, իրենք որ լկտիաբար ասում են, մենք 2026-ին էլ կիրանցի ժողովրդը մեզ քվեքը, դա իրանք ճիշտ են ասում, որտև 2026-ին, եթե իրանք մնում են կառավարող կուսակցության վերահսկող ընտրությունների, իրանք կամ սպառնալիքով, կամ կաշարքով, որտև առաջարկել հատուցում բարձ մեծ գումարներով այդ տանը, այդ կաշարք է, կաշարք մեր աշվին, անգամ իրենց աշվին էլ չի, նշանակում է դա կան են, կամ իրողություն, Հայաստանի Հանրապետությունում երբևէ իշխանությունը, եթե ինքը կազմակերպել ընտրությունը, երբևէ իշխանությունը չի պարտվել ընտրությունների ժամանակ, երբևէ, և Նիկոլ Փաշինյանը ևս եկել է իշխանության, փողոցի ճնշումով, թող հեկյատներ չպատմեն, այսինքն ասում են, ինքը ընտրված վարչապետը, հեկյատեք պատմում, ինքը վարչապետ նշանակվել է խորհրդարանի կողմից, այդ թվում հանրապետական կուսակցության քվեներով, դաշնակցության քվեներով, հետո արդեն այդ մայիսին է նշանակել, դեկտեմբերին ինքը կազմակերպել ընտրություններ և այդ ընտրություններով բնականա, որպես արդեն գործող իշխանություն հավաքել է ձայների մեծ մասը։
Պարոն Պապյան, նկատում եք արդյոք արտաքին ուժային կենտրոնների, կարծես թե լռություն Հայաստանի ներսում կատարվող քաղաքական գործընթացների նկատմամբ, և արդյոք տեսնում եք կամ Արևմուտքի, կամ Ռուսաստանի, այսպես ասենք, լուր աջակցություն Նիկոլ Փաշինյանի հերացմանը, թե այժմ մեծ պետությունները որոշել են հայերին թողնել իրենց իրենց գործերով, թող որոշեն իրենց պետության ճակատագիրը։ Չէ, դա չափից ավելի ճոխություն կլներ իրենց համար, թողեն իրենց ճակատագիրը, որտեղ հայերի ճակատագրից կախված է նաև իրենց շահերը։ Մասնավորապես, օրինակի համար, տեսեք, Իրանում տեղի ունեցած այդ վթարը եւ այդ դեպքերը, մենք չգիտենք նաեւ առաջիկայում ինչ կլինի, վերջո ասենք այդ Իրանի հարցը կապված է Հայաստան-Վրաստանի հետ եւս։ Հայտնի Հնդկաստան, Իրան, Հայաստան, Վրաստան ճանապարհով։ Հետևաբար թողել Վրաստանում կամ Հայաստանում հենց այնպես, ոչ մեկին պետք չէ, ռուսները իրենց շահն ունեն, փորձում են խաղարկել իրենց հնարավոր զարգացումները, Արևմուտքն իրենը ունի, պարզապես մենք նշել, որ դա այդքան միանշանակ չի, այստեղ ավելի շատ քարոշչություն է, ասենք ասել, որ Կրեմլի ակաշներն են։ Իհարկե Կրեմլը փորձում է օգտվել այս ամբողջից, ոնց կարող է չփորձի օգտվել այս ամբողջից, բայց միայն Կրեմլը չի փորձում, Արևմուտքն էլ է փորձում։ Արևմուտքն էլ, եթե որևէ մեկին թվում է, որ Դեվիդ Կոհենը հենց հենց է գալիս հենց այս օրերին, կամ նույն ոստիկանապետ Ղազարյանի հետ հանդիպում են առանց որևէ նպատակ, չէ, շատ պարզ է, պարզապես Արևմուտքը շատ ավելի նուրբ է վարվում, ինքը ավելի ոնց որ ասած, ասում է, թող ժողովուրդը ինքն արտահայտվի, որտեվ Արևմուտքը լավ է հասկանում, որ ցանկացած ժողովուրդ, եթե ազատ ընտրության իրավունք ունի Արևմուտքի, թե Ռուսաստանի միջև, ընտրելու է Արևմուտքը, բայց այս խնդիրը անգամ այդ չի, հա, ժողովրդին Նիկոլ Փաշինյանը կանգնացրել է ոչ թե Ռուսաստան, թե Արևմուտք ընտրության առջև, ինքը կանգնացրել է Թուրքիա, Ռուսաստան, թե Արևմուտք, ինքը պաշտպանում է թուրքական ուղղությունը։ Նիկոլ Փաշինյանի քաղաքացիական պայմանագիր կուսակցությունը միանշանակորեն հանդես է գալիս պրոթուրքական քաղաքական գծով։ Համատեք իրենց արածը, իրենց ելույթները եւ թուրքական իշխանությունների վերջի 20-30 տարվա պահանջները, կտեսնեք միանշանակորեն պրոթուրքական քաղաքական գծ է իրականացվում։ Բնականաբար կան քաղաքական ուժեր, դրանք հիմնականում նախկին երկու նախագահների կողմնակիցներ են, որոնք այո, պրոռուսական են, եւ կա պրոարևմտյան քաղաքական ուժ, եստեղ ուզում եմ շեշտել ուժ բառը, եւ եթե մենք չափը ուժն ենք վերցնում, մի քաղաքական ուժ կա պրոարևմտյան, դա ազգային ժողովրդական բևեռն է, որտեւ մնացած այսպես կոչած կուսակցությունները, որ իրենց ուժ են ներկայացնում, իրենք ուժ չեն, իրենք չունեն հետևորդներ, փողոցում ռեալ հետևորդներ, այն որ թվեր են լսում, այդ ուրիշ է, այդ գիտենք, այդ ոնց է արվում, այն որ տոկոսներ են գրում ընտրությունների ժամանակ, դա էլ գիտենք, եւ այս իշխանության, պրոթուրքական իշխանության ամբողջ նպատակը ո՞րն է, տանել հերթական ընտրությունների 26 թվին իր կողմից կառավարվող այդ փոքրաթիվ, անկամ ոչ կուսակցություն մարդ ձևացնել, որ սանք պրոարևմտյան ուժն են, նրանց խցկել խորհրդարան, եւ հիմնական սպառնալիքը էլի նախկինների պրոռուսական դիրքը ապահովել, այսինքն իրենք ունենան մի փոքր պրոարևմտյան ներկայացում իրենց կողմից կառավարվող, մի քիչ բավարարեն Ռուսաստանին պրոռուսական ուժերին խորհրդարանում տեղ տալով, եւ իրենք էլ այսպես ասած լինեն հիմնական կառավարող ուժը, պրոթուրքական, որտեղ իրենց ամբողջ երազանքն է մեծ բիզնես անել Թուրքիա, եթե փող աշխատել։ Նիկոլ Փաշինյանը ինքը ասաց հենց այս վերջերս խորհրդարանում, որ հայ ժողովրդը մի սխալ է մտածել, իր համար բանը, շահը կարևոր չի եղել, նյութական շահը, առևտուրը, բան, իսկ հիմա մենք պետք է ասենք, որ ամենակարևորը դա է։ Այսինքն իրանց երազանքը Թուրքիա հետ առևտուր անելն է, այդ է իրանց ամբողջ պատկերացումը հայրենիքի մասին, ամենի մասին, այդ առևտուրն է փող աշխատելն է, դա պայելու համար կրկնում եմ, ռուսական վտանգն է խաղարկվելու, և Արևմուտքի հետ էլ, որպիսի վերջնական հարաբերությունները չփչացնեն, ինչ-որ մի 3-4 կուսակցություն մեջտեղ են բերում մանները, որ ոտից գլուխ 200 մարդ չունեն, սա կներկայացնեն պրոարևմտյան ուժ խորհրդարանում, որպիսի իրենք
արևմուտքի հետ որոշ հարաբերություն ունենան, չեն գնան օրինակ պատժամիջոցներ տակ, բայց փողը որ դեպի ծախսեն, օրինակ չեն գնան Ռուսաստանում կամ Իրանում ծախսեն, իրանք պետք է Ժնևի ափին վայելեն, Փարիզում, Լոնդոնում, ինչպես բոլոր օլիգարխներն են անում, չէ՞, իրենց երեխաները պետք է գնան այդտեղ արդեն սովորեն, հիմա արդեն սկսել են գնալ Գերմանիայում, Լոնդոնում, այդտեղ են ուղարկում եւ այլն, դրա համար այս ժողովուրդ, եթե դուք չեք ուզում, որ իմ նկարած սցենարը լինի, ուրեմն դուրս եկեք փողոց, 26-ին դուրս եկեք փողոց, ստեղծեք իրավիճակ արդար ընտրությունների եւ արդեն ազատ ընտրությամբ ձևավորեք նոր իշխանություն։ Պարոն Պապյան, խոսեցիք ռուսական վտանգի մասին, այժմ տեսնում ենք, որ Վրաստանում հենց իշխող կառավարությունը անց է կացնում այսպես կոչված ռուսական օրենքը եւ միակ անդիմացողը Վրաստանի նախագահն է եւ Վրաստանի նախագահ փորձում է նաեւ արտաքին լծակ բանեցնել մայիսի 27-ին կարծեմ Մակրոնին Ֆրանսիայի նախագահին հրավիրում է առաջին հանրապետության այդ տոնակատարությանը։ Ինչ եք կարծում, կարող է այնպես իրադարձություններ այնպես ձևավորվել, որ Հայաստանի եւ Վրաստանի ներքաղաքական ինչ-որ փոփոխություն իրար համահունչ գնան եւ արդյոք այդտեղ արևմուտքը գործում միջամտություն կդրսևորի, թե այնուամենայնիվ Ռուսաստանը դեռևս ունենալու է այդ իր լծակները Հարավային Կովկասում, հատկապես Վրաստանում եւ Հայաստանում։ Բնական է, որ Ռուսաստանը ունենալու է, անգամ եթե Հայաստանում եւ Վրաստանում ձևավորվի ազգային արևմտամետ իշխանություն, միևնույն է, Ռուսաստանը չի անհետանալ, Ռուսաստանը կա, այսպես ասած, քաղաքական գravitացիայի օրենքով էլ իր մեծությամբ, իր դերով ներկա լինելու։ Ներկա լինելու, որտեղ տնտեսական դաշտում հատկապես Հայաստանում գերիշխող դեր ունի, մեր բոլոր կարևորագույն ստրատեգիական ոլորտները տրվել են Ռուսաստանին, տրվել է գազը, տրվել է էլեկտրականություն, տրվել է ատոմական, տրվել են երկաթուղիները, կրոնակապի միջոցները, տրվել են սահմանները, ամեն ինչ Ռուսաստանի ձեռքում է, բայց եթե լինի քաղաքական իշխանապողություն եւ քաղաքական կամ կամաց-կամաց, դա միանգամից չի լինելու, առաջագնան Ռուսաստանը, բանը Վրաստանը տնտեսական առումով ավելի քիչ է կախված, բայց էլի ունի այդ կախվածությունը, այդ ամբողջը կա, այստեղ խնդիրը Ռուսաստանին դուրս մղելու մասին չէ, այլ ռուսական ազդեցությունը հավասարակշռել եւ հակակշռել այլ ազդեցությամբ, իսկ այդ այլը մենք ուզում ենք, որ լինի արևմուտքը, Նիկոլն ուզում է, որ լինի Թուրքիան, մենք ուզում ենք, որ լինի արևմուտքը, եւ այդ կեղծ թեզը, որ արևմուտքը Հարավային Կովկասում հանդես է գալի Թուրքիայի տեսքով, դա ԿՊ-ի տեսությունն է, ասես արևմուտքում նման բան չունեն, մի հատ նայեք Ֆրանսիայի նույն դիրքորոշումը Թուրքիայի նկատմամբ կամ Հունաստան եւ այլն, այդ չկա, արևմուտքին ձեր չի տալիս ոչ թուրքական գերիշխանություն Հարավային Կովկասում, ոչ ռուսական, բայց ի տարբերություն ասենք Ռուսաստանի եւ Թուրքիայի, իր լծակները ավելի սահմանափակ են, այն առումով, որ իրենք ի սահմանափակված են ժողովրդավարության իրենց սկզբունքներով, իրենք օրինակ չեն կարող ասենք կազմակերպեն զանազան այլ միջոցներ, որոնք անում է Ռուսաստանը, ժամանակին արևմուտք այո, երբ որ սառը պատերազմ էր, բան ինք ավելի կոշտ էր, ավելի այդ բաները օգտագործում էր, հիմա այդպես չէ, բայց քանի որ այնքան ակնհայտ է արևմուտքի առավելությունները, եւ դրա համար նաեւ ժողովրդի մեջ մտային փոփոխություն, ես կասեմ անգամ հեղափոխությունը, տեսեք, շատ հեռու չգնանք, 3 տարի առաջ նրանք, ովքեր ուզում էին վատաբանեին ազգային ժողովրդական բևեռը, ասում էին, դուք պրոարևմտյան ուժ եք, եւ դա այսպես բոբոյի հիմնական պատկերն էր, պրոարևմտյան եք, դա վատ էր, ճիշտ այնտեղ աղավաղում էին իրենց համար արևմուտքը, չգիտեմ, սեռական փոքրամասնություններն էին եւ այլն, թմրամիջոցները, բան, մեր համար արևմուտքը դա նորագույն տեխնոլոգիաներն է, զարգացած բժշկությունն է, կրթական լավամակարդը եւ այլն, միգուցե ամեն մարդ տեսնում էին, ինչ որ տեսնում է, իրենք իրենց համար կարեւորը դրանք էին տեսնում էին, հիմա անցել ընդամենը 3 տարի եւ նաեւ մեր աշխատանքի շնորհիվ, երբ որ շատ բաներ բացատրել են, իրենք հասկանում են արդեն մեղադրել պրոարևմտյան մեջ, դա մեղադրանք չի, միգուցե գովք է, հիմա իրենք մեզ մեղադրում են, որ պրոռուսական ուժ ենք, հասկանում եք, դա արդեն մեր հաղթանակն է, մեր հաղթանակն է, որ մենք ասել ենք նրան, որ պրոռուսական եմ, դա մեղադրանք է, դա վատաբանել է պրոարևմտյանը, գովք է, հիմա
բնականաբար մենք պրոռուսական էլ չենք, որտեվ երբ որ մարդկանց հարց ես տալի, ասում ես օրինակ 3 դեպք գործողություն, ասեք, որ բևերն արելա, որը կարելի է մեկնաբանել որպես պրոռուսական, չկա որևէ բան։ Հիմա իհարկե ամեն ինչ կեղծվում, ասում են, այս սրանք պրոռուսական են, դուք իրանց հետ միացել ենք, մենք նախ որևէ մեկ հետ չենք միացել, մենք մեր քաղաքական գիծն ենք առաջտանում, որը համընկնում է ինչ-որ այլ քաղաքական ուժերի հետ, և դա անում ենք այլ առ այլ։ Մյուսը, այդ որ դուք ապրիորի հայտարարում եք տարբեր ուժեր պրոռուսական, դեռ դուք փաստեք դրա մասին, որ դա այդպես է, դուք չեք կարող այսպես ասած մերկապարանոց մեղադրանքներ ներկայացնել, առավել ևս, այստեղ կա ուրիշ խնդիրը, որը կարելի արտահայտել չինական ասացվածքով, որն ասում է, կարևորը կատուն մուկ բռնի, թե ինչ գույնի է կատուն, էական չի, կարևորը Նիկոլի պաշտոնանկությունն է, կարևորը անցումային փուլն է, համապատասխան փոփոխություններ և արդար, կրկնում եմ, արդար, ազատ արտահերտ ընտրությունները, եթե իսկապես ազատ եւ արդար ընտրությունների ժամանակ ժողովուրդը անգամ սխալ ընտրություն կտարի մեր տեսակետից, դա արդեն մեր մեղքը չի, դա ժողովուրդը ասած իր մեղքը, իր վիզը, կարևորը այդ ամբողջը լինի արդար եւ ազատ, երբ մեկնարկային դիրքերը բոլոր քաղաքական ուժերի լինեն հավասար, այսինքն մեկը միլիոններ չթափի կաշառելու կամ չգիտեմ կեղծ պրոպագանդայի համար, կամ իշխանությունը մեր բոլորի միջոցները չօգտագործի, ասենք ասի, այ դուք գյուղով քվեարկում եք իմ օգտին, ես ընդեղ ասֆալտ եմ անում կամ ջրագիծ եմ քաչում, ինչը լայնորեն տարածված աղել է օգտագործվել է, սրա համար է, որ State Department-ի զեկույցի մեջ առանձին տողով նշվեց, որ իշխանությունները, տեղական ինքնակառավարման մարմինները օգտագործում են սեփական քաղաքական նպատակներին իրագործելու, որտեղ իրանք հասկացան, այսինքն թաղապետ, գյուղապետ, համայնքապետ բոլորին փոխում են, նշանակում են իրենց մարդկանց, հետո նրանց միջոցով կաշարք են առաջարկում, անհատական կաշարք էլ և ամենակարևորը համայնքային կաշարք, մենք սա կանենք ձեր համար և մեր փողերով քվե են առնում, սա չպետք է լինի։ Պարոն Պապյան, վերջերս Բագրատ Սրբազանը խոսելով Արցախի հարցի լուծման հեռանկարից նշեց, որ այն չի կարելի, պետք չի առանձնացնել հայկական հարցից, որի մասին բազմիցս տարիներ շարունակ նշել եք դուք եւ ազգային ժողովրդավարական բևեռը։ Ինչ է կարծում, արդյոք իր գործունեությունից ելնելով, քանի որ Բագրատ Սրբազանը պետք է համագործակցի նաև խորհրդարանական ընդդիմադիր երկու խմբակցությունների հետ, որոնց դիրքորոշումը Արցախի հարցով բոլորիս հայտնի է, իրենք Արցախի անկախության կողմնակիցներ են, արդյոք կարող է ստեղծվել մի վիճակ, որ հենց այդ երկու խմբակցությունները ժամանակի հրամայականով նույնպես փոխեն իրենց դիրքորոշումը հայկական հարցի, նաև Արցախի հարցի լուծման հետ կապված։ Ես այդքան լավատես չեմ, ես ավելի լավատես եմ, որ հաջորդ ընտրությունների ժամանակ եւ բևեռը եւ այն ուժերը, որոնք ավելի իրատես են, խորհրդարան տեղքում, չեմ ասում իրատես, բայց բացատրեմ, Արցախի անկախության գաղափարը կեղծ գաղափար էր, վնասաբեր, եւ մենք արդյունքը տեսանք, ինչու, որովհետեւ դրա հիմքում դրված է ինքնորոշում, ինքնորոշումը շատ մարդիկ, ովքեր ապրում են տարածքում եւ ազատ կամ արտահայտությամբ պիտի իրենց քաղաքական ճակատագիրը որոշեն, որի մեջ վտանգ կար այդ մարդկանց այդտեղից վտարելու, որովհետեւ եթե չկա ինքնորոշվող սուբյեկտը, չկա ինքնորոշումը, դա էլ տեղի ունեցավ, այսինքն այն մարդիկ, ովքեր Արցախ անկախության կողմնակից էին, իրենց մեղքն է, իրենց վզին այս մեղքը, որ Արցախը հայաթափվեց, սա առաջին, այստեղ շատ ուրիշ մի հարց կա, կարևորագույն հարց, որը այս աղմուկի մեջ տեսակ չի երևում, շատ կարևոր է Կիրանցի հարցը եւ այլն, բայց ի վերջո 4 գյուղը ճակատագրական չի Հայաստանի գոյության համար, դա լրջագույն խնդիրներ է մեզ համար առաջացնում, բայց ճակատագրական չի, ճակատագրական այն է, որ նրանք, ովքեր շարունակում են ազատ Արցախի թեման քննարկել, նշանակում է իրենք ընդունում են Նիկոլի եւ Ալիևի այն թեզը, որ Արցախը Հայաստան չէ, Հայաստանը օկուպացրել է 30 տարի եւ արդեն անցյալ տարվա հունվար ամսից արդարադատության միջազգային դատարանում 2 հայտ է Հայաստանի Հանրապետության դեմ հայցը ներկայացված, 2 փոխհատուցումների, մեկը վայրի բնության աղավաղելու, փչացնելու, մյուսը էներգետիկ ռեսուրսներն օգտագործելու, եւ հիմքում հետեւյալն է, դուք օկուպացել եք,
դուք օգտագործել եք, պիտի հատուցեք։ Հատուցումները սկսվում են 88 միլիարդ դոլարից մինչև 1 տրիլիոն 300 միլիարդ դոլարի մասին է խոսքը գնում։ Հետևաբար, սրա դեմ նառնելու մի տարբերակ կա։ Մենք այդ նույն դատարանում պիտի ապացուցենք, որ Արցախը Հայաստանն է։ Այսինքն միայն այդ դեպքում դու կխուսափես ռազմատուգանքներից եւ պատժամիջոցներից, որտեղ եթե Արցախը Հայաստան է, հետեւաբար ես չեմ օկուպացել այլ երկրի տարածք, հետեւաբար ինչ հատուցումների կամ ռազմատուգանքի մասին է։ Նրանք, ովքեր պնդում են ազատ, անկախ, չգիտեմ, Արցախի շուրջ, ենք ընդունում են, որ Արցախը Հայաստան չի, Հայաստանի գոյությունը դնում են վտանգի տակ։ Իրենք հակահայաստանյան թեմա են բացում։ Արցախը ոչինչ չի շահում, որտեղ այդ 30 տարվա այդ ապուշ քաղաքականությունը չբերեց անգամ նրան, որ մի երկիր ճանաչեր ներ Հայաստանը, իսկ եթե ճանաչեր էլի ոչինչ չէր, բայց միևնույնն է, ամենակարևորը հետևյալն է։ Եթե Արցախը Հայաստան չէ, ուրեմն Հայաստանի զինված ուժերի ներկայությունը այնտեղ օկուպացիա է, օկուպացիայից հետևանքներ կա։ Նիկոլ Փաշինյանը ընդունել է այդ օկուպացիայի փաստ, ասել է՝ մերը չի։ Դրա համար ո՞նց պատտեն գալու են էլի մեր այս ճիշտ Արցախը Հայաստան է եւ Հայաստան էր սկսած 1920 թվականի ազգերի լիգայի որոշումից, որպեսզի խուսափենք ռազմատուգանքներից։ Շատերն ասում են, դե ո՞նց պետք է այդ հողը վերցնենք։ Հարցը անգամ վերցնելը չի, այդ հողը հարցնենա, որ եթե մեզ բազմամիլիարդ ռազմատուգանքների տակ են դնում, մենք Ադրբեջանին իրավական հիմք ենք տալիս Հայաստանի վրա հարձակվելու եւ հատուցումներ ուզելու։ Շատերը հիշեցնեմ, երբ որ Գերմանիան պարտվել էր առաջին համաշխարհային պատերազմի տարիներին եւ վճարում էր մեծ ռազմատուգանքներ, եվ չկարողացավ վճարել, որտեղ ինֆլյացիան, հիպերինֆլյացիան շատ մեծ էր, 1923 թվականի հունվարին ֆրանսիական եւ բելգիական զորքերը օկուպացրեցին Ռորի շրջանը, որտեղ հիմնական ածուխներ անկերը, եւ 2.5 տարի պահեցին օկուպացիայի տակ, այսինքն այդ շահույթը իրենց վերցրեցին որպես ռազմատուգանքի վճարման միջոց։ Նույն Ալիևն է անելու։ Ալիևը դատարանում ստանալու է թուղթ, որ Հայաստանը միլիարդներ է պարտ, օկուպացնելու է Հարավային Զանգեզուրը, Պղնձի, Մոլիբդենի հանքերը եւ ասելու է, որ պարտքը կփակվի, այդ ժամանակ զորքերս հետ կբերեմ։ Եվ այդ ժամանակ Նիկոլայ Սյուները չեն օգնելու։ Ինքը չի ասելու, որ ես Հայաստանի տարածքն եմ օկուպացնելու։ Ինքը ասելու է, ես ճանաչում եմ, սահմաններ եմ ճանաչում, ճանաչում եմ ամեն ինչ, ճիշտ եք, լավ եք, երկու հատ էլ թուղթ կստորագրի, բայց քանի որ դուք ընդունել եք, որ Արցախը Հայաստան չի, ուրեմն ընդունել եք օկուպացիայի փաստը։ Ուրեմն եկեք մուծվեք, չեք կարա մուծվեք, շատ լավ։ Ես ժամանակավորապես կռազմակալեմ այդ տարածքը, կմուծեք այդ 500 միլիարդ դոլարը։ Զորքերս հետ կբերեմ, իսկ քանի որ Հայաստանը այդ 500 միլիարդը կամ անգամ 50 միլիարդի վիճակի չլինելու վճարելու նշանակում է, դա իրավական հիմք ենք տալիս Ադրբեջանին օկուպացնելու Զանգեզուրը եւ Սևանի ջրերը։ Այդ էլ քաշվի Սևանի ջուրը, այդ ամբողջը Սևանի գիննա 5 միլիարդ դոլար է ջուրը։ Չգիտեմ, ամեն խոր արտմետրն էս կա Սևանն եմ օկուպացնում։ Դուք 50 միլիարդ եք պարտ կամ 250 միլիարդ եք պարտ, ուրեմն կվճարեք ոսկու հանքով, պղնձի հանքով, Սևանի ջրով, հողատարածներով եւ այլն։ Ձերն է էլի։ Ձերն է, ես ընդունում եմ, սահմանել ճանաչում եմ։ Կվճարեք, հետ կստանաք։ Պարոն Պապյան, Արցախի հայաթափումից եւ Ադրբեջանի կողմից բռնակցումից հետո դուք ձեր մի հարցազրույցում նշեցիք, որ ինչու այնուամենայնիվ աշխարհը հաշտվեց Ադրբեջանի կողմից այդ բռնի գործողության հետ, նշեցիք, որ հաղթեց ադրբեջանական պատումը, Արցախի ադրբեջանական պատումը։ Հիմա տեսնում ենք, որ նմանատիպ ձևով Բաքվում բացվել է Արևմտյան Ադրբեջան հետազոտություն օտական կենտրոն, նաև ամբիոն է բացվել։ Արդյոք Ադրբեջանը նույն ձևով քայլեր չի անում աշխարհում Հայաստանը ներկայացնելու որպես արևմտյան Ադրբեջան եւ միգուցե մի քանի կամ որոշ տարիներ կամ տասնամյակ անց կհաղթի Ադրբեջանի հերթական պատումը այս ներկայիս Հայաստանին վերաբերող։ Այո, իրենք սկսել են մեծ խարոշչություն, այդու նաև հերոստատեսություն են բացել անցյալ ամիս եւ հարցումներից են տվել ներ ադրբեջանական, որ 96% հարցվածների, դա բացառիկ մեծ թիվ է, անգամ ավելի մեծ, քան Արցախի վերաբերյալ, որ այսինքն Հայաստանի տարածքը համարում են Ադրբեջան
արևմտյան Ադրբեջան, սա կա։ Սա ներքին քարոշչության համար, այսինքն իրենք պատրաստել են սերունդ, որը հայրենիքը ազատագրելու։ Իրանք չեն գալու օկուպաստեն Հայաստան, իրանք գալու են իրենց հայրենիքն ազատագրելու։ Այդ սերունդը կա։ Մեր մոտ էլ հակառակն է, մեր մոտ էլ ասում են, չէ, ինչ հայրենիք, ինչ բան, կարևորը հարկատուներ լինեն ու քաղաքացի։ Կեն քաղաքացին, ով որ շատ հարկավճարում, նա լավ է, այսինքն տպավորություն է ստեղծվում, որ մենք, այսպես ասած, ապազգային ինչ-որ մի տարածք ենք, Հայաստանն էլ արոտավայր է, որտեղ դիկովը արածի և կթվի, այդ է իրանց ամբողջ քաղաքականությունը։ Համաշխարհային առումով Ալիևը, տեսեք, ինքը չի ասում, որ դա արևմտյան Ադրբեջան է, ինքը ստեղծել արևմտյան համայնք, այսինքն ասում է, այո, դա, ինքը ասելու է վերջ հետևյալ ձևով, այո, դա, և արդեն ասում է, Հայաստան է, բայց սա արևմտյան Ադրբեջանի ադրբեջանական համայնքն է, 300 000 են եղել, վտարվել են Հայաստանից, հիմա պիտի վերադառնան իրենց հայրենիք, այն որ ինքը ասում էր, որ պարտադիր չի տանկերով մենք մեքենաներ, ինքը այդ նկատն էր, ասում է, այդ 300 000-ը պիտի գան ապրեն, հիմա ասում է, այն ժամանակ 300 000 են բռնագաղթի ենթարկվել, ըստ իրեն, հիմա ասում է, դրանք արդեն մի միլիոն են, ուրեմն դրանք կգան կապրեն այստեղ, հիմա նրանց անվտանգության հարցը պիտի ապահովեք, կարող եք ապահովել անվտանգության հարցը, վստահաբար հնարավոր չի, հնարավոր չի, նաև կարելի հանգիստ սադրանքներ գնալ, բան, հետևաբար ես նաև այդ համանքի հետ միասին ես զորք եմ մտցնում, որպեսզի նա անվտանգության, այսպես է, իրանք շատ հեռու գնացող, շատ խորիմաս քաղաքականություն են իրականացնում, և բուն նպատակը մի նպատակ ունի, որի մասին մենք բազմաթիվ անգամներ խոսել ենք, ոչ Թուրքիային, ոչ Ադրբեջանին Հայաստանի գոյությունը ձեռնատու չէ, իրենք լավ գիտեն, որ իրենք են Հայաստանից տարածքներ գրավել։ Ես լավ հիշում եմ 90-ականներին իմ բանակցությունից մեկը թուրք պաշտոնյաների և նախկին պաշտոնյաների հետ, և երբ որ մեր բանակցող ասեց, բայց ինչն է ձեզ այսօր խոչընդոտում, որ չեք ուզում դիվանագիտական հարաբերություններ հաստատել, չէ՞ որ Հայաստանը երբևէ պաշտոնական հայց չի ներկայացրել տարածքների վերաբերյալ։ Այդ մասին լռում ենք, ոչ միայն լռում ենք, այլ խոսացողներն էլ մի բան էլ ճնշում ենք։ Ինձ է թուրք նախկին դեսպանի պատասխանը հիացրեց։ Նա ասեց, նայեք, դա հողի հարց չի, հայրենիքի հարց է։ Այսօր դուք այսպես եք ասում, վաղը կարող է Հայաստանում այլ իշխանություն լինի և այդ հարցը բարձրացնի։ Դուք չբարձրացնեք, եվրոպական երկրներից մեկն է բարձրացնելու։ Եվ քանի դեռ դուք կաք, ոչ թե որպես անգամ պետություն, որպես հավաքական ապրող ժողովուրդ, այդ վտանգը կախված է մեր գլխին, հետևաբար դուք չպտի լինեք։ Այսինքն ոչ միայն պետություն չէ, այլ հավաքական չպտի ապրեք։ Այո, ինչպես Թալիատներ հրահանգավորել, մինչև 7% կարող եք մնալ, այսինքն տարածքում, կարակ մնակ, դեի վերջո իրանց պետքա, չէ, որ մեկը Սարդարան նորոքի, մյուս ավտոն լվա, երորդը չգիտեմ իրենց հարեմներում լինի, և իրանց պետքա, հետ էդ կթողեն, Ադրբեջանն էլ Թուրքիան, որ այդ քանակությամբ ինչ-որ հայեր լինեն, այո, կլնի մի 200-300 հայ օլիգարխ ընտանիք, որոնք ձևականորեն հայ կլնեն զուտ բանով, բայց կլնեն թուրքական շահերի սպասարկուները, բայց իրանք լավ կապրեն, այսինքն ինչպես օրինակ Օսմանյան կայսրությունում էին ապրում, ինչպես ցարական Ռուսաստան, բայց նրանք հայության հետ կապ չունեն, չէ՞, այդ իշխանական տները կամ այդ բաները եւ այլն, հա մեր կողմը էլ կարող է եկեղեցի թողեն, որ ձևի համար էս ինչպես այսօր ուդիական եկեղեցիներ են սարքում իբրե աֆղանական ժողովրդի հետևորդներ եւ այլն, այդ ամբողջը սա է, դա համար մենք պետք է սա հասկանանք, եթե քանի դեռ չենք հասկացել Ադրբեջանի եւ Թուրքիայի քաղաքական գեր նպատակը, այլ տակտիկական խնդիրներ ենք ուզում լուծենք, չենք կարող, իրանք պետք եղավ, այո, պետք եղավ ինչ-որ մի տեղ էլ կարողա մի քանի քառակուսի կիլոմետր զիջեն, որ հանկարծ Նիկոլի նկատմամբ ժողովուրդը շատ վատ չտրամադրի, մի երկու բան, բայց ամեն ինչ արվում է տարածաշրջանը հայաթափանելու և թուլացնելու առումով, և եթե մենք նայում ենք վերջի 100-150 տարին, այսինքն 1878-ից, որ նայենք հայկական հարցի ստեղծումից ի վեր, կամ ի հայտ գալուց ի վեր, հայության են հսկա տարածքը, արյալը, որտեղ ապրում էր, այսօր տասնապատիկ, քսանապատիկ կրճատվել է, և վերջի անգամ
Արցախի հայաթափումներ։ Հիմա իրենք արդեն անցել են Սովետական Հայաստանի տարածքի հայաթափման քաղաքականությանը, որովհետև իրենք պարտադիր չի, որ գյուղը գրավեն։ Իրենք տեսեք ինչ են անում, իրենք գրավում են գյուղի արոտավայրերը, այգիները, գյուղի վրա երբեմն կրակում են։ Հուրիս նպատակը չի կրակել եւ մի երկու օկու սպանել։ Դի մաներ հարցակ, իական չի, չէ, կարևորը վախն է շնչել, այն գյուղը, որի վրա կրակում է թուրքը, հայը ուշ թե շուտ դատարկելու է, այնտեղ չի մնալու, իրա երեխաներին չի տանելու դպրոց, ինքը ամեն բանը, եւ այդ են իրականացնում։ Դրա համար միակ տարբերակը հայկական, ուրեմն երկու մակարդակով պիտի խնդիր լուծվի, մեկը իրավական դաշտում կանխելու համար այդ իրենց ոտնձգությունները եւ այլն, մյուսը ռազմաքաղաքական հարցում, այսինքն նոր դաշնակիցներ, որոնք շահագրգռված են հակակշռելու համար այստեղ էս թուրանական, պանթուրքիստական նոր մեծ ուժի առաջացումը։ Ավանդաբար մենք ընկալում էինք որպես դա Ռուսաստան, Ռուսաստանը այլևս չի կարող, Ռուսաստանը ինքն է բռնել թուրանացման ճանապարհը, եւ ինչպես Գումելովներ ասում, որ Ռուսաստանը այլևս ռուսական պետություն չի, Ռուսաստանը դա սլավոնաթուրքական պետություն է, եւ ճիշտ է։ Լավրովը ինքը խոսեց, որ իսկ ինչու Ռուսաստանը չի կարող միանալ թուրքական պետությունների այդ համադաշնությանը, ի վերջո Ռուսաստանում ավելի շատ թուրք է ապրում, քան շատ թուրքական պետություններում։ Հիմա սա, ուրեմն մենք կամ պիտի պայքարենք, շատերը ուսադվում են, ասում են չեն կարող, դե եթե չեն կարող, ուրեմն պիտի վերանան գնանք, սա է հարցը։ Դե ազգային ժողովրդական բևեռը պայքարողների համախումբ է, պայքարողների շարժումը, մենք պայքարում ենք, ասած սպիտակ դրոշ պարզել չենք ուզում, եւ էական հնարավորություններ կան, որովհետեւ այո, կան երկրներ, նույն Ֆրանսիան, Հունաստանը, նույն Միացյալ Նահանգները, որոնց ծեր չի տալիս այս զարգացումները, եւ նաեւ Իրանը։ Եվ Իրանը Հնդկաստանի հետ միասին կարող է դառնալ շատ լուրջ հնարավորությունների մեծ բացվող դուր մեզ համար։ Պարոն Պապյան, ամփոփելով վերջին հարցը, պայքարողներից կա արդյոք հնարավորության պատուհան քաղաքական գործիքակազմով եւ փոխգործակցությամբ հասնել Նիկոլ Փաշինյանի հերացմանը եւ սահմանազատման կանգնեցմանը, որովհետեւ հաջորդը Գեղարքունիքն է, Տիգրան Աշենն է, Սյունիքը եւ այսպես հաջորդաբար, այդ հնարավորության պատուհանը կա արդյոք։ Այո, կա, եւ դա հնարավորս պիտի արագարվի, որովհետեւ մենք այս խաղության շրջանը ունենք մինչեւ նոյեմբեր-դեկտեմբեր։ Դրանից հետո պատերազմի վտանգը կտրուկ բարձրանալու է։ Հետևաբար պետք է մինչ այդ այստեղ փոփոխությունն է, ես հույս ունեմ, որ այս մոտակա օրերի եւ շաբաթների ընթացքում ա դա լինելու, որպիսի Հայաստանը հանդես գա ոչ թե համաձայնողի դերում, այլ առաջարկներ անելու քաղաքականությունը, ի վերջո, եւ դիվանագիտություն, դա նոր լուծումներ գեներացնելու եւ առաջարկելու ճանապարհ է։ Նույն այդ բանը պիտի պաշտոնապես առաջարկվի, որ մենք համաձայն ենք այս ու դրվի պայմանը, որ եկեք հստակեցնենք իրավական պայմանագիրը, ստորագրենք համապատասխան միջպետական պայմանագիր, որտեվ դա մեր սահմանադրության եւ օրենքի պաշտն է, նոր առաջ գնալ։ Հիմա, այսպես ասենք, եթե միջազգային դատարանը անգամ ընդունի, որ սովետական վարչական սահմանները դրանք պետական սահմաններ պիտի լինեն, մենք այսօրվա համար ոչինչ չենք կորցնում, որտեղ արդեն Նիկոլ Փաշինյանը դա համաձայնվել է ամենավատ տարբերակով, այսինքն նրանց առաջարկած, օրինակ նույն եթե սահմանի անկլավների հարցը կա, մյուս հարցերը կա, ել չեմ ասում, որ այո, կան երկրներ, որ ընկալում են, որ հարցը պիտի եւ այդտեղ Բագրատ Սրբազան դիրքորոշումն էլ ճիշտ է, որ սա հայկական հարցի մեկ մասն է, եւ չի կարող ինքը առանձին լուծվել այդ հայկական հարցից առանձնաբար, որտեղ Թուրքիան ու Ադրբեջանը առանձնաբար չեն գործում։ Իրանք շատ լավ, ասենք, իրանք պայքարում են հայկական հարցի դեմ, հայաթափ անելով Արցախը, իրանք չեն լուծում մենակի Արցախի հարցը։ Արցախը իրանք համար խնդիր չէ, երբեք էլ խնդիր չի եղել Արցախը, ես բազմից եմ ասել, որ տվեք ամբողջ Արցախի իրանց, տվեք իհարկե չայքերտներ, իրենք միևնույնն է Հայաստանի հետ բարեկամություն այդ չեն անի, եւ այդ էլ պարզվեց, չէ՞։ Եթե Ադրբեջանի խնդիրը Արցախն էր, հենա գրավել է Արցախը, Նիկոլն էլ ասում է հարցը փակ է, մենակ Նիկոլը չէ, Նիկոլականները ասում են, մեր համար Արցախի հարց չկա։ Ուրեմն նշանակում Ադրբեջանը երջանիկ պիտի լիներ, եթե Արցախի խնդիրներ, ստորագրեր համաձայնագիր, պայմանագիր, թեման փակվեր գնալ։ Չէ,
բայց իրան գնալով ավելի ավել են, որտեվ կարկնում եմ, իրանց խնդիրը Հայաստանի որպես անկախ պետության վերացումն է եւ հայերի հարավային Կովկասում հավաքական գոյության վերացումը։ Իրեն կարող են հանդուրժեն հայերին Ավստրալիայում, Լոս Անջելեսում, չգիտեմ, Մոսկվայում, Պարախում, Երկչախումբ, կուսակցություններ, ժողովներ, հավաքներ, այդ ամբողջին չի խանգարում։ Դա մի փոքր գլխացավ է իրանց համար, բայց վտանգ չի, մը խոսան եւս մի հենա միջին արևելքը հայաթափ եղավ, միջին արևելքում գրեթե արդեն հայ չկա։ Վերջի Լիբանան եւ Սիրիան էին մնացել մի քիչ հայահոց, որտեղ իրանական համայնքը արդեն դատարկվել էր, Եգիպտոյի համայնքը նույն վիճակն էր եւ այլն եւ այլն, այդ էլ կդատարկվի, ուրեմն միջին արևելքում չկա ռեալ վտանգ, վերադարձի չկա, եւս մի սերունդ անցնի, ամեն սերունդ անցնելուց հետո մի քանի անգամ, այսպես ասած, հայության ինքնության աստիճանը ընկնում է, դա եւ խառը ամուսնությունները եւ ի վերջո մարդիկ հասկանում են, եթե առաջի համաշխարհային պատերազմի տարիներին Ամերիկայի համայնքից մի քանի հազարանոց, մի քանի տասնյակ հազարանոց Ամերիկայում մի քանի հազար հոգի եկավ կռվելու, ազատագրելու համար Հայաստանը, մի հատ նայեք Արցախյան պատերազմի ժամանակ քանիսն եկան, երբ որ տասնյակ անգամ եւ 100 անգամ ավելի շատ էր։ Չի հասկանալի, որտեւ առաջի սերունդը իր հայրենիքի համար էր գալիս կռվելու, իսկ երրորդ սերունդը իր պապի հայրենիքի համար, որոնք արդեն տարբեր են։ Դրա համար մեզ համար շատ կարեւոր է առաջիկայում, այ ամսի 26, 27, 28 մայիսի կիրակի օրը սկսել եւ 28-ին, ոնց որ ասած, հաղթանակով պսակել է ամբողջը, որը մեզ համար հնարավորություն կտա մինչեւ աշուն աշխարհական վերադասավորումների գնալ, կանխել առաջին հերթին այդ վերահսպատերազմ աշնանային, դրանից հետո փոխել, բեկել բանակցային ուղղացությունը, հենքը փոխել եւ ունենալ մեծ հնարավորություն Հայաստանի զարգացման, այդ թվում Հայաստանի բանակի վերակազմավորման եւ վերազինման համար։ Շնորհակալ եմ պարոն Պապյան զրույցի համար։ Սիրելի հայրենակիցներ, հիշեցնեմ, որ զրուցում էինք ազգային ժողովրդավարական Բևեռի խորհրդի անդամ դիվանագետ Արա Պապյանի հետ։ Շնորհակալ ենք մեզ դիտելու համար, ցտեսություն։